Արաճինի եթերում լրատվության ժամը՝ Տավարո Մարտուր Աղաբեկյանն է բարի գésոր։ Բաժանորդագրվեք Արաճին դրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին և դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչարտային գަތկություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով և լուրերի թողարկումներով։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ հայտնաբերվել է 3 մոլորված զինծառայողը նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Մարտին Գյուլնաբարյանը տեղանկում մոլորվել էր մարտական հենակետ մեքենայով սնունդ տեղափոխելիս։ Երեկ երեկոյան Սյունիքի մարզպետարանի յենթակայության Գորիսի բժշկական կենտրոնը դիմել ռուս 2-ին ծառայող գլխի շրջանում թեթև մարմնական վնասվածքներով։ Նրանք ստացել են առաջին բուժօգնություն ու անմիջապես դուրս գրվել։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը զանգահարել է Ադրբեջանի ազգահաղ Իլհամ Ալիևին առաջարկելու Վաշինգտոնի ճարունակական աճակցությունը Հայաստանի եւ Ադրբեջանի հետ դեր կողմ քաղաք քննարկումներին նպաստելու գործում։ Պետկարտուղարության խոսնակ՝ Տեգա Կալվեդանտ Փատելը հայտնել է, թե Պետկարտուղարը քաջալերել է չլուծված խնդիրներին լուծում գտնելը եւ ընդգծել, որ չկա ռազմական լուծում։ Նա վերահաստատել է կոմերցիոն եւ մասնավոր ավտոմեքենաների համար Լաչինի միջանցքի վերաբացման կարեւորությունը։ Պետկարտուղար Բլինկենն ասել է, թե Միացյալ Նահանգներն ակնկալում են շարունակական համագործակցություն խաղաղ գործընթացում։ Ասված է պաշտոնական Վաշինգտոնի հաղորդագրությունում Միացյալ Նահանգների պետքարտուղարը հերոսسازույցի մասին գրել է Twitter-ի իր իջում նշելով խոսեցի Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ փոխանցելու աջակցությունս Հայաստանի հետ կայուն խաղաղությանը եւ այդ ժանկերի նպաստելու մեր պատրաստակամությունը։ Ուղիղ բանակցություններն են հասնելու տեվական եւ կայուն խաղաղության։ Ավելի վաղ Բլինքենը զանգահարել էր Հայաստանի Վարչապետին։ Ադրբեջանական կողմի փոխանցման Ալիևը Բլինքենի հետ հերահոսազրույցում ընդգծել է Լաչինի միջանցքում անցակետ տեղադրելու անհրաժեշտությունը, պատճառաբանելով թե հայկական կողմը շարունակում է ռազմական փոխադրումները Ղարաբաղ։ Սպիտակտան ազգային անվտանգության խորհրդի ռազմավարական հաղորդակցությունների համակարգող Ջոն Քերբին անդրադարձել է Լաչինի միջանցքի շրջափակմանը, Հայաստան-Ադրբեջան հարաբերություններին ու Լեռնային Ղարաբաղում ռուսական ռազմական ներկայությանը։ Նախինում է ասվել է, որ մենք բոլոր կողմերին կոչ ենք անում <th>թույլացնել լարվածությունը։ Մենք չենք ցանկանում տեսնել բռնություններից որևէ մեկը, ցանկանում ենք տեսնել, որ բոլոր կողմերը ձեռնարկեն համապատասխան քայլեր՝ լարվածությունը թուլացնելու եւ բռնությունը դադարեցնելու համար, նշել է։ has been Վարչապետն ընդունել է Գերմանիայի Բունտեստագի падգամավորական խմբի անդամներին, խմբի փոխնախագահ Թաբեա Ռոսների ղեկավարությամբ։ Մտկեր են փոխանակել տարածաշրջանային իրավիճակի, անվտանգային մարտահրավերների, խաղաղության օրակարգի շուրջ։ Նիկոլ Փաշինյանը կարևորել է եվրամիության երկարաժամկետ դիտորդական առաքելության դերը։ Անդրադարձել են Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի ապորինի շրջափակման հետևանքով Լեռնային Ղարաբաղում ստեղծված ճգնաժամին։ Խնդրի կառավարման առումով կարևորվել է միջազգային օրգանքը արդարադատության միջազգային դատարանի որոշման կատարումը ադրբեջանի կողմից Նիդերլանդների վարչապետ Մարկ Ռյութեն խորհրդարանում նշել է, որ Ադրբեջանը շատ սահմանափակ է memberNameLinkում արդարադատության միջազգային դատարանի որոշումը, իսկ Նիդերլանդների կառավարությունը դատավճírն այդպես չի ընկալում։ Դրա մասին հստակ տեղեկացվել է Ադրբեջանի դեսպանը։ Ռյութեն վերահաստատել է, որ Նիդերլանդական կողմը շարունակում է երկողմ և եվրամիացյան եվ եվ համատեքստում ակտիվ քայլեր ձեռնարկել Լաչինի միջանցքի շուտափույտ ծածման ուղությամբ։ Արցախի արդգորս նախարարությունն է հայտարարություն տարածել, նշել թե Ադրբեջանի իշխանությունները բացահայտ ձևով ծույց են տալիս, որ մերժում են բանակցությունները, որպես որևէ քննтри լուծում գտնելու միջոց։ Ասվում է թե Ադրբեջանի իշխանությունները նույնիսկ չեն ճակցնում Արցախի նկատմամբ էթնիկ զտում և ցեղասպանություն իրականացնելու իրենց ցանկավոր նպատակները։ Ադրբեջանի բարձագույն ռեկովարացիոն կոմիտե ազարված ագրեսիվ և ռազմատենչ հայտարարություններ է ծույց են տալիս, որ պաշտոնական Բաքուն ծրագրում է օկուպացված գիրառել Արցախի ամբողջ տարածքում նշել են Արցախի արդորս նախարարությունից Ադրբեջանական կողմը կեսգիշերին հերթական անգամ արկելափակել է Հայաստանի ց Արցախ գազամատակարարումը այս մասին հայտնում է տեղեկատվական շտաբը Արցախի պետնախարար Գուրգեն Ներսիսյանը Facebook-ում գրել է, թե ամեն ծրագիր կամ գործ ընդothiaz քննարկելիս այտեն βέρվում պետական կողմից անարծյունավետ կամ ոչ անդրաժերç սուբսիդավորման դեպքեր, փոխարություններ, ֆինանսավորումներ։ Պետք է հերաշարվել ամեն հայլափոխի պետական բյուջեն ցանրաբերնելու մոտեցումից և պետական ծրագրերը կառուցելիս պետական միջոցները դիտարկել բացառապես որպես խթանիչ օժանդակող գործիք նշել է պետնախարարը։ Ղրկաթիական պայմանագրի խմբակցությունը մարդու իրավունքների պաշտպանի աշտոնում Կառաչադրի Անահիտ Մանասյանի տեխնացությունը՝ տեղեկությունը հաստատել են խմբակցությունից։ Մանասյանը գլխավոր դատախազ Աննա Վարդապետյանի տեղակալն է։ Քրիստինե Գրիգորյանը պաշտպանի պաշտոնից հրաժարվում է ունվարին։ 3-ամիս է իշխող խմբակցությունը տեխնացու չուներ։ Տեխնացու չունեն նաև ընդիմադի իր խմբակցությունները դեռ քննարկումներ են անում։ Երեք տեղի ունեցել քաղաքացիական պայմանագրի կուսակցության վարչության նիստը, որը վարել է վարչության նախագահ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Քնարկվել են Անի և Սիսյան համայնքում ընտրությունների կարոզարշավի ընթացքի և քաղաքացիական պայմանագրի կուսակցության ճարմիններում ընտրությունների անցկացման կարգի վերաբերյալ հարցեր։ Անդրադարձ է կատարվել ընթացիկ քաղաքական այլ հարցերի։ Առողջապահության նախարար այժմ պատգամավոր Արսեն Թորոսյանի հայրը Գևորգ Թորոսյանը օրեր առաջ դուրս է եկել Fish Farm Management ընկերությունից, որտեղ ուներ 80% բաժնեմաս։ Այժմ ընկերության միակ բաժնետերը Արագածոտնի մարզպետի խորհրդական Ռազմիկ Թաթևոսյանի հայրն է Սարգիս Թաթևոսյանը։ Հետքը դեռ 2022 թվականի հոկտեմբերին էր գրել, որ պատգամավորի ընտանիքը ձգնաբուծ ակամ բիզնես է սկսել Արագածոտնի մարզի Ղազարավան գյուղում։ Չնայած որ Արսեն Թորոսյանի հայրը դուրս է եկել ընկերությունից, կայքը ենթադրում է, որ դա ձևական է, հաշվի առնելով վերջին ամիսներին նրա անվան շուրջ շրջանարվող լուրերը։ Երբ Արսեն Թորոսյանն առողջապահության նախարար էր, Ռազմիկ Տաթեվոսյանը նրա વારોտներ Հոկտեմբերի 27-ի ոճրագործությունն իր գործած ահաբեկիչներից Կարեն Հունանյանը չի կարող ներում ստանալ ու ազատության մեջ հայտնվել, չնայած Հունանյանի ներման հարցերով զբաղվող հանձնաժողով ներում ստանալու դիմում ներկայացնելուն, համոզված է քրտության փորձագետ Անահիտ Բախշյանը։ Ոճրագործության զոհ Յուրի Բախշյանի կինը նշել է, որ չնայած իր անհանգստությունը, չի հավատում, որ ներման հանձնաժողովի որևէ անդամ կհամարցակվի ներման որոշում կայացնել։ Հակակոռուպցիոն կոմիտեյում երեք հարցակնվել եւ ազատ են արձակվել Երևանի քաղաքապետարանի արկավիճակ չունեցող ույքերի բաժնի պետ Տարոն Միրոյանն ու ճարտարապետության եւ քաղաքաշինության վարչության պետի ժամանակավոր աշխատակատար Դավիթ Դալակյանը։ Երևանի քաղաքապետանի աշխատակազմի նախկին ղեկավար Սեիրան Մեջլումյանը ձերբակալվել է։ Հակակոռուպցիոն կոմիտեն չի հաղորդում թե ինչ գործի շրջանակում են նրան ձերբակալել։ Ես մի մորացեք բաժանորդագրվել առաջին լրատվականի YouTube-յան և Facebook-յան ալիքներին դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտարարել է, թե Հայաստանից Ղարաբաղ ռազմական բեռնափոխադրումները շարունակվում են օգտագործելով այլ ընդրանքային գрунտային ճանապարները։ Այստեղ Ադրբեջանի ռազմական գերատեսչության Գիշերային Ջամերին և Մարախլապադ եղանակին մարտական դիրքեր են տեղափոխում կենթանի ուժ, զինամթերք, ականներ, ինչպես նաև վառելիք, ջուր, սնունդ ու նյութատեխնիկական ապահովման այլ միջոցներ։ Բացի այդ, Բաքուն պնդում է, որ ռազմական բեռնափոխադրումների նպատակով օգտագործվում են նաև քաղաքացիական մեխան Տարածաշրջանում հնարավոր լարվածության ամբողջ պատասխանատվությունը կրում է Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը, - ընդգծել է Բաքուն։ Պաշտոնական Երևանը բացմիծս հերքել է Լեռնային Ղարաբաղ ռազմական փոխադրումները։ Թուրքիայի աղետների եւ արտակարգ իրավիճակների կառավարման վարչության ղեկավարը խորհրդարանի երկրաշարժերի ուսումնասիրության հանձնաժողովում հայտնել է, որ զոհերի թիվը գերազանցել է 50.000-ը, վիրավորվել է 107.000 մարդ տեղի է ունեցել։ 18718.738-ը ծնցում։ 11 նահանգներում ավելի քան 300.000 շենկ կամ փլուզվել է կամ լուրջ ու միջին չափով վնասվել։ Փաշտոնիայի տեղեկացմամբ տեղադրվել է 501.000 վրան, որտեղ բնակվում է 2 միլիոնից ավելի մարդ։ Defense One բարբերականն անդրադարձել է Թուրք-ամերիկյան հարաբերություններին, նշել թե Վաշինգտոնի և Անկարայի միջև merzecումը հնարավոր չէ, քանի դեռ Ռեջեփ Թայի Պերդողանը չի հերացել Պաշտոնից։ Էրդողանը չի քիզում այն արժեքներից որևէ մեկը, որոնք սահմանում և հիմք են տալիս Անդրատլանտյան դաշինքին, որիambajan եւ վստահելի անդամներ Թուրքիան։ Նշվում է, որ Թուրքիան երբեք չի տեսել այնպիսի առաջնորդ եւ կառավարություն, որն այսքան հակաարևմտյան եւ հակաամերիկյան լինի դրելը պարբերականը Իրանը պատրաստ է վերականգնել տնտեսական հարաբերությունները mersavor arvelki տարածաշրջանի բոլոր արաբական երկրների հետ։ Սաուդյան Արաբիայի հետ դիվանագիտական հարաբերությունների վերականգնման մասին համաձայնագրից հետո, ասել է Իրանի էկոնոմիկայի և ֆինանսների նախարարը։ Հիշեցնեմ, Թեհրանն ու Ռիադը մարտի 10-ին Պեկինի միջնորդությամբ համաձայնագիր են ստորագրել դիվանագիտական հարաբերությունների վերականգնման մասին և նախատեսում են երկու ամսվա ընդաձում վերաբացել դեսպանատները։ Վրաստանի վարչապետ Իրակ Գարիբաշվիլին հայտարարել է, թե մարդու իրավունքների վերաբերյալ միջազգային պետքարտուղարության ամենամիազ զեկույցը հետաքրքիր չէ իր կառավարությանը, քանի որ այն մեծ մասամբ հիմնված է սուտ տեղեկությունների վրա։ Գարիբաշվիլին մեղադրանքներ է ուղել հասարակական կազմակերպություններին։ Վաշինգտոնի հարաբերական զեկույցում Վրաստանի իշխանությունները քննադատության են արժանացել անպատժելիության համար, մասնավորապես հիշատակվել են ղերագողների նկատմամբ բռնությունները, նախին նախագահ Միխայել Սարկաշվիլի առողջական վիճակը բանդում, ինչպես նաև ադրբեջանցի ընդդիմադիր ղերագող Աֆքան Մախտարլի առևանգումը Թբիլիսիի կենտրոնից Բաքու։ Մի քանի եվրոպացի արդգոց նախարարներ Ռուսաստանի հարավարևմտյան միջամտության մտավախությունների աճի ֆոնին կոչ են արել ևրամիությանը պատժամիջոցներ կիրառել Մոլդովայում եւ Վրաստանում ապակայունացման փորձերում ներգրաված олиգարխների նկատմամբ։ Մոլդովայում որպես ռուսամետ олиգարխ է դիտարկվում Իլան Շորին, որը ղեկավարում է Մոլդովայի եվրոպամետ կառավարության դեմ բողոքի ակցիաների ֆինանսավորման մեջ։ Եվրամիությունը Վրաստանում ռուսական ազդեցության դեմ 1 գործակալ է համարում վրացական երիազանգի նախկին առաջնորդ եւ հիմնադիր Բիձի

Հայ եւ հույն ուղաբար եկեցիների համատեղ հսկողության Գետսեմանի Սուրբ Աստվածածին տաճարը հարցակման են ենթարկվել։ Երուսաղեմի հայոց պատրիարքարանը դատապարտելով հարցակումը նշել է, որ եթե քրիստոնեական սրբավայրերի վրա կատարված նախորդ հարցակումներ նարագորեն դատապարտվեին տեղական իշխանությունների կողմից եւ հանցագործները պատժվեին, նոր հարցակումներ չէին լինի։ Իսրայելն այս գիշեր կրկին հրթիրակոծել է Սիրիայի տարածքը։ Սիրիայի պաշտպանության նախարարության փոխանցմամբ միջերկրական ԶՈՎի կոմից Հալեպի ոթանավակայանի ուղությամբ մի քանի հարված է եղել։ Վնասվել են ոթանավակայանի յենթակառուցվածքները այն ժամանակավորապես փակվել է։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնդի Բլինքենն ասել է, որ Չինաստանը Ռուսաստանի դիվանագիտական ցած կոց է դրամադրում, որเปզի Ռուսաստանը կարողանա շարունակել ռազմական հանցագործությունները։ Բլինքենը մեկնաբանել է Չինաստանի նախագահ Սի Ցինփինի այցը Մոսկվա եւ նշել, որ այն ցույց է տալիս, որ Չինաստանն իրեն պարտավորված չի համարում Ուտինին պատասխանատվության ենթարկել Ուկրաինայում կատարված վայրագությունների համար։ NATO-ի գլխավոր քարտուղար 옌斯 Ստոլտենเบրգը հայտարարել է, որ Ֆինլանդիան կարող է դաշինքի անդամ դառնալ մինչև Թուրքիայի խորհրդարանական ընտրությունները, որոնք տեղի կունենան մայիսի 14-ին։ Ստոլտենเบրգի խոսքով Շվեդիայի համար այդ հարցի լուծման որոշակի ժամկետ չկա։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը երկրում բողոքի ցույցերի ֆոնին մտադիր չէ ցրել խորհրդարանը կամ փոխել կառավարությունը։ Նախագահի նախատեսում նաև կենսաթոշակային բարեփոխումների վերաբերյալ հանդրախվել անցկացնել, ինչպես պահանջում են ցուսարարները եւ ընդդիմության ողորճ։ Անթամներ։ Ես մի մորաց եկ բաժանորդագրվել առաջին դրատվականի YouTube-յան եւ Facebook-յան ալիքներին դարձեք մեր 100 հազարավոր բաժանորդներից։ Անաչարտային գাতվություն ստանալու համար կիսվեք մեր հաղորդումներով եւ լուրերի թողարկումներով։ Դուք դիտում եք լուրերը՝ տաղավարում Արտուր Արաբեկյաններ հետ մեր աշխատանքին առայժմ։